Մի բարեկամ, այդ որ տվել եք, այդ 10 միլիարդները որ տվել եք, թող այդ ավարտեն, էլի խնդրում եմ, էլի։ Ես չի կա։ Հավաց հարց եմ տալի, որ փոխանցել եք 10 միլիարդներ։ Ահա ստեսնում եմ, էլի, ավարտեն։ Այդ չեք հետևել այդ փողերի վրա։ Բա այնա այդ փողերը գնացել է սա կլանի ջեբերին ուստի, այդ կլանի դեմ որ մենք պայքարում էինք այնտեղ։ Դուք այդ կլանի միլիարդներով սնել եք ու ասում եք փողը ուղարկել ենք ժողովրդին։ Ժողովուրդ ինչ եք ուղարկել։ Եկել եք Ղարաբաղ, համագործակցել կառույցայի հետ Արայիկի իշխանության բերելով, ստեղ առանց զրույցի էլի։ Ինչով եմ ես իշխան։ Որտեղ Արայիկին դուք չեք աջակցել։ Մի վարքյան ու Արայիկի փողաբաշանների մի չխառնվեիք, ուղղակի եթե չխառնվեիք, ոնց չեք խառնվել, ասեմ ոնչով եք խառնվել, եկել եք Ղարաբաղ 18 թվին, այն ժամանակներ արդեն մարդիկ ճանապարհներ էին փակել, հրաժարական, եկել եք ասել Բակո Սահակյանը պետքա մնա, այդ մի հատ տենց եք գոլուշից արել։ Ընտրությունների ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք այդ Թալանչի կլանի դեմ, դուք Արայիկ Հարությունյանին միանշանակ աջակցություն եք հայտնել ու աշկ փակել Արայիկ Հարությունյանի փող բաժանելու վրա։ Դուք դա շատ լավ չէ, այդ միլիարդները, ուրեմն եթե դուք տեղյակ չեք, պարոն Փաշինյան, այդ միլիարդները կա քաղաքական համակարգ եւ երկրի քաղաքական համակարգի հետ մենք աշխատել ենք։ Ես չէի գալու Ղարաբաղում իշխանափոխություն անել։ Որ 50 միլիարդը sense ուղարկել եք Ղարաբաղ, չեք էլ հետևել որտեղ, Հայաստանի Հանրապետության բյուջեի նման է։ Հոսելով չի։ Այդ 150 միլիարդից թոշակառուները թոշակ են ստացել ավելի բարձր, քան Հայաստանի Հանրապետություն։ Նպաստառուները ասեք չքանդարել, ես լսում եմ ձեզ։ Չէ, գողի նպաստառ, բա մարդիկ ինչով են թոշակ ուղարկել։ Դե հիմա ես մնացած Որ չուղարկենք, պետք է ասեք Հայաստանը փողերը պակել է, որ Ղարաբաղի ժողովուրդը սոված է։ Մենք նման երբեք բաներ չենք արել, ասում եմ, երբ որ մենք Արցախը պայքարում էինք, Թալանչի կլանի դեմ դուք նրանց օգնում էիք։ Դուք եք ասում, ես չգիտեմ։ Ասում եմ, փաստեր հենա քնչականում։ Ձեր ուղարկած միլիարդները, որը որ գնացել է Արայիկ ու երրորդ հարցն եմ տալի ու գնամ։ Ես չգիտեմ, դուք ով եք ում դեմ եք պայքարել։ Դե չգիտեք, լավ չի որ չգիտեք, որ հետևեիք իմանայիք, որտեղ անհնար է, դուք Արցախին հետևայիք ու մեզ չգիտեք։ Ինչի պետք է իմանայիք։ Ինչի պետք է իմանայիք։ Հիմա կարևորագույն հարցն եմ տալի։ Ժողովուրդ եք ներկայացրել, դուք կազմակերպ ում եք ներկայացրել, որ պետք է կուսակցություն եք եղել ու ընտրությունների ժամանակ 90% ուշադրությունը մեր վրա էր, անհնար էր 90% ուշադրություն ձեր վրա էր, գնայիք ընտրվեիք։ Փողեր չբաժանեիք, կգնայինք կընտրվեիք։ Ինձ եք ասում։ Արայիկի միջոցով, Արայիկին։ Ես ոչ մեկի միջոցով փող չեմ։ Որևէ մեկին չի կարա մեղադրի փող բաժանելու մեջ։ Չի մի վարքան։ Ես ժողովուրդ, ես ուրեմն Ղարաբաղի հետ կապված իմ բոլոր հայտարարությունները եղել են, որ ժողովուրդը պետքա ազատ կամ արտահայտության հնարավորություն ունենա։ Չի եղել, հեսա կասեմ ինչ։ Կարևորագույն հարցն եմ տալի, Հայաստանի Հանրապետության անվտանգությունից է ելնում։ Այո։ Հիմա մի վարքան։ Ասում եք Հայաստանի Հանրապետության անվտանգության գլխավոր երաշխիքը դա լեգիտիմությունն է, ճիշտ եմ հասկանում։ Հիմա նայեք, Արցախի հարցը Մինսկի խումբը լուծարել է, արանքից հանել է։ Ադրբեջանը ինքը պահանջ է դնում, ոնց որում հիմնավորը միջազգային ըստ միջազգային իրավունքի։ Պահանջը ինչումն է, ասում է բանը Ադրբեջանի փախստականները պետքա վերադառնան։ Ում դեմ է դնում պահանջը։ Պահանջը մի վարքան, պահանջը համենայն դեպս երբ որ հայտարարում է։ Համենայն դեպս չի մեր օրակարգում տենց հարց չկա, մի եկեք ստից բաներ խոսացեք։ Չէ, ինքը ասում է օգնելով չի։ Իր ասելով չի։ Հիմա դուք կարում եք այստեղ։ Իր ասելով չի, դու ինչ ես եք այստեղ ադրբեջանական նարատիվներ տանում։ Իր ասելով նարատիվները դուք եք ասելով չի։ Մի քիչ ցածր խոսացեք։ Դե մի եկեք ցածր չէ։ Ոչ ցեշ կա, ոչ Քոչարյան որ տենց կեղտում խորված է, դուք եմ մատ թափտակ։ Այո, չեք կառուցել, չեք կառուցել։ Դուք եք կառուցել,
Այո, համաձայն ենք։ Թող ռադն է։ Այ ուրո, հավերել եք դու, կանա։ Եկել են մապտակտանը, ռատերի պրասետան անցանապել, ով եք դու կարա, Արտուրը սկանեմ, գնող են պանին ես տովել Արտուրը, գնայք զողվեիք մեր երեխեքի տեղը, Արտուրը սկանն եմ, կալան չի աննասում է։ Եկեք ես տոմ, ժողովուրդ ջան։ Մի րոպե, էլի։ Աչ։ Գնա,